Miro pe. Հայ ժողովուրդը մեծ ակտիվություն է ցուցաբերել 2-րդ աշխարհամարտին։ Մենք ունեցել ենք 27 շարքային զինվոր, որոնք պարգևատրվել են Փարքի իշխանությանով։ 104 մարդ արժանացել է խորհրդային միության հերոսի կոչման։ Չմոռանանք մեր փոխգնդապետ Օթաչու Նելսոն Ստեփանյանին, որը դարձել է խորհրդային միության կրկնակի հերոս։ Մենք միշտ պարտությամբ ենք հիշում մեր զինվորներին և մեր մասնակցությունը հայրենական մեծ պատերազմին։ Խոնարհվում ենք մեր զոհերի առաջ պատերազմի ժամանակ։ Բարև ձեզ, մենք այսօր եկել ենք հարգանքի տուրք մատուցելու մեր հայրենական պատերազմի մեծ հերոսներին։ Մենք հպարտանում ենք նրանց գերդաց հաղթանակով, փառք նրանց հաղթանակի համար։ Մենք գիտենք, որ հայրենական մեծ պատերազմի տարբեր ռազմաճակատներում կռվել են բազում հայորդիներ ու ունեցել են բազում հաղթանակներ։ Մենք տվել ենք բազում մարշալներ՝ Բաղրամյան, Բաբաջանյան, Խուդիակով, Աղանով, չենք մոռանում նաև հայտնի ծովակալ Իսակովին, որը նույնպես հայ էր։ Ներկա պահին մենք գտնվում ենք հաղթանակի զբոսայգում և եկել ենք հարգանքի տուրք մատուցելու մեր հերոսներին։